Այսօր խոսեցինք նախագծովի հետ, փաստացի տարբեր փաստաթղթային process-ներ անելու պատճառով դեռ բուն շնորհությունը չենք սկսել, մինչև այդ հողը հատկացումը արեցին կառավարության որոշումով, որ առանց որի մենք չենք կարող նաև դիմել համայնքին, դպրոցյան նախագծանախարշային աշխատանքներ, շնորհության պրոտոկոլյան, ու մյուս շաբաթ այդ ԱՊԶ-ը կոչված փաստաթղթը արդեն կլինի, այնտեղ դիտվում չգիտեմ իրական անունը, բայց այդ առաջին փաստաթղթը, որը որտու իրատրում սկսել աշխատանքներ կատարել, նաև հնարավոր է այդ տարածքում մի շինություն կա, որ հանգարում ադրականման աշխատանքները սկսվեն, և հույս ունենք, որ 20 թվականի մեջ արդեն ինտենսիվ շինարարությունը Գարնանից կարծում եմ սկսվի, վստահ չեմ, որ կվերջացնեմ 20 թվականին, որտեղ պարզապես ֆիզիկապես հնարավոր չի դա 3 հարկանի շինություն այդքան արագ սարքել, բայց շատ հուսով եմ, որ 21-ին պատրաստ կլինի, և մարզի կամ առնվազն Գյումրու տարածաշրջանի ռեսուրսների լավ կենտրոնացում կունենանք։ Ինչու է դա կարևոր, որովհետև առողջապահությունը ստանդարտ ոլորտ չէ, երբ որ ամեն ինչից կարելի է ունենալ շատ, այլ հակառակը կան ծառայություններ, որոնք պետք են մաքսիմալ կենտրոնացված, և հատկապես մոր և մանկան ծառայությունների մասնախոսքը, թե մանկաբուժության, թե ծննդօգնության, դա բերում է որակի բարձրացման ծառայությունների մատուցման, մասնագետների մեկտեղման աջանքերի, որ բոլոր մասնագետներին ընդդեմ են, ինչպես նաև որը ոչ պակաս կարևոր է, նաև գնի իջեցման կամ առնվազն ծախսերի արդյունավետ կատար, և այդ հիմնարկների ֆինանսական կայունության, որտեղ երբ որ մենք ունենք ծննդատուն կամ հիվանդանոց, որը շատ քիչ ծառայություններ է մատուցում, բայց ունի ռեսուրսներ, որոնք պետք է պահպանվեն, ջեռուցվեն, աշխատավարձ տրվեն, մնացած գույքը պահպանվի, մենք ստանում ենք տարվա վերջում բացական հաշվեկշիռ, այսինքն նավը չծախսում է, քան ստանում է, իսկ առողջապահությունը արդեն շատ վաղուց Հայաստանում, և ես դա կարծում եմ, որ ճիշտ է, ֆինանսավորվում է մատուցած ծառայություն դիմաց և ոչ թե պահպանման ծախսերով, այսինքն մատուցում ես ծառայություն, լին դա վճարովի կամ պետության կողմից, դրա դիմաց ստանում ես փոխհատուցում, իսկ փոխհատուցումը մի դեպքի համար է որոշված, այսինքն դու դում ես քիչ դեպքեր, բայց շատ ծախս, հետևաբար դու ունենում ես բացական հաշվեկշիռ, դուք նշեցիք Աշոտսկի հիվանդանոցը, հա, ծննդօգնությունը նկատում էի, որ 45 ծնունդ, պիտի փակվի, և նաև Գյումրի ծննդատուն, տեսեք, պիտի փակվին իհարկե շատ արագ ասված արտահայտություններ, բայց ես գամ սկզբից, մենք ունենք չափորոշիչ հաստատած, անցյալ տարի համարյա 6 ամիս աշխատել ենք, որպեսի գծենք, նախագծենք իդեալական ծննդօգնության համակարգ Հայաստանում, շնորել ենք ծննդատների մակարդակներ տարբեր, ըստ իրենց ունեցած հագեցվածության, ընդունած ծնունդների թվի, ինչպես նաև այն դեպքերի, որ նրանք կարող են ընդունել, օրինակ կան ծննդօգնության դեպքեր, որ ոչ մի մարզային ծննդատան չպետք է ընդունի, որտեղ շատ բարդ է ու պետք է Երևանում մեծ հիվանդանոցում ռեանիմացիայով ուժեղ ընդունի, որ թե կարողանանք փրկել երեխայի կյանքը, թե ծնողի կյանքը, կնոջ կյանքը, սակայն կան ամենաառաջի կարգի ծննդատները, որ մենք դրել ենք 150 ծնունդ տարեկան, ամենամինիմալ թիվը, և ընդհանրապես մի քանի բացառություն այս սահմանը, որ պայմանավորված է միայն աշխարհագրական հասանելիությամբ, այդ բերդն է, ճամբարակը, մեղրի, Աշոտսկին չենք անդրադարձել, բայց պետք է անպայման անդրադառնալ, մի պարզ պատճառով, որտեղ մենք Աշոտսկին պետության կողմից ոչ մի գումար չենք տալիս, սակայն այդպես սպասարկում են մերիս քաղաքացիները, ու մեր համար որևէ տարբերություն չպետք է լինի, մենք այդ խնդրին պետք է անդրադառնանք առանձին, որտեղ մենք այսօր տեսանք ձեր հետ, որ այնտեղ հաստացի այս տարի ծնվել է 45 երեխա, ինչը բուժօգնության տեսանկյունից պարզապես անթույլատրելի է, որովհետև չի կարող ամսական 5-10 կամ 11 ծնունդ ընդունող ծառայությունը լինել որակյալ, ծառայության համար որակյալ լինելու պետք է մեծ ծանրաբեռնվածություն, բժիշկները դրանից ավելի որակյալ են դառնում, ոչ միայն բժիշկները, և հակառակը, երբ որ գործ չեն անում, այսպես ասած, առողջապահությունը դա շատ սպեցիֆիկ է, աշճանաբար մոռանում են, ծանր դեպքերի վարում են, սխալ անում, միևնույն է ծանր դեպքերը առնվազն գալիս են Գյումրի, շատ ծանր դեպքերը Երևան, և պետք է հասկանալ, օրինակ Աշոտսկում զուտ աշխարհագրական հասանելիությունի ձեռներով, պետք է թեկուստ այս ցածր թվերով պահպանել այն, թե ի վերջո այդ աշխարհագրական հասանելիությունը հնարավոր է հաղթահարել,
Փաստացի չեն գալիս։ Այդ շատ բառը ինչքան էր, եթե 45-ը տարեկան, փաստացի չեն գալիս, իմ ասած այդա։ Եթե ունենայինք աճ հակառակը, ասենք լավ, ինչ լավ, որ ծնունդների թիվը աճում է, ծառայությունը զարգանում է, որակը կպահպանվի, եւ մենք պարզապես իրենց կօգնեինք այդ process-ում, բայց դա տեսնում ենք հակառակ process-ը, որը տարբեր գործոններով կարա պայմանավորված լինի։ Թե օրինակ նույն ախալցխայում, եթե լավ ծննդատուն բացվի, ոչ մեկ չի գալու։ Գյումրիի ծննդատունը, հա, ինչքան հասկանում ենք, գնալու ենք օպտիմալացման, այդ նոր շենքը ունենալուց հետո միավորման։ Այս ընթացքում ինչ-որ այլ լուծում նախատեսվում, այնտեղ և շենքային պայմաններն են վատը։ Գյումրու ծննդատունը մինչև այդ շենքի բացումը կգոյատևի ընդհանրապես, որտեղ գյումրու ծննդատունը հիմա թիվը կսխալվեն, բայց արդեն այնքան պարտքն է, դիտեի, որ մինչև 100 այնքան պարտքունի, որ եթե պարտատերերը սկսեն սննկացման գործընթաց, ապա նա կարող է փակվել, ասենք ցանկացած օր, որովհետև այդ պարզ պատահականությունը, որ մինչև օրս գյուղու ծննդատունը գոյատևում է։ Մենք իհարկե ունենք մեր զարգացման պլանը հենց այսօրվա համար էլ, որը կարա լինի շատ անցավ թե կոլեկտիվի համար, թե մարզի համար։ Դժբախտաբար այն դեռևս ծննդատան և մարզային իշխանությունների կողմից չի ընդունվել, և մենք կարծես այս պահին մեզ մի քիչ տարանջատել ենք այդ process-ից, որտեվ լիազոր մարմինը մարզպետարանա և ինչ զարգացման ծրագրի մասին խոսք, որ անձնակազմի այն հատվածին, ով իրոք բուժողություն ամատություն և ուրճացված չի, տեղավորենք մարզային այլ բժշկական հաստատություններում՝ Գյումրու օրենսդրական հաստատական հիվանդանոցում, Ախուրյանի մանկական հիվանդանոցում, եւ դրանով նաեւ ծնունդների ընդունվող ծնունդներն էլ տեղափոխվեին համապատասխանաբար, մի մասը Ախուրյան, մի մասը Գյումրու մորե մանկան, իսկ շենքը արդեն եւ լուծարման process-ը ինքնստինքյան, այսինքն կարող երկար ժամանակ տևեր, հետո շենքը կհանձնվեր պետբույկ, ինչ որ կերպ օտարվեր, սակայն հաստատի ծառայությունը, որը ամենակարևորն է, որտեղ շենքը բացարձակ կարևոր չի, ընդհանրապես առողջապահության մեջ շենքը իհարկե կարևոր է, որտեղ մատուցվում է ծառայությունը, բայց եթե ծառայությունը հնարավոր է մատուցել մեկ այլ շենքում ավելի լավ պայմաններով, մենք շենքերից պետք է կարճաս չմնան, այդ կարճաս մնալը բերում է ավելի վատ հետևանքների, եւ հաստատի ծառայությունը կշարունակվի մատուցել ավելի լավ որակով, որտեղ բոլորս է գիտեն, որ Գյումրու ծննդատան գործող շենքը լավը չի, եւ նաեւ այդ պրոբլեմների պատճառն է շենքը, որտեղ կան երկու ավելի լավ շենքեր, եւ ծնունդները աշճանաբար գնում են դեպի այդ շենքեր, եւ այնտեղ անպատասխան քանակի ծնունդներ չի լինում, ու մենք այսօր տեսանք են, որ Փաստացի Մորիա մանկանում 100 ավել ծնունդներ ընդունվել այս տարի, իսկ Գյումրու ծննդատունում էլի տարեց տարի իշխում է ծնունդների քանակը։ Իսկ նոր շենքը ինչքան հասկացան, ոչ թե առանձին միավոր լինելու, այլ հենց նոր մանկան ավստրական հիվանդանոցի մի մասն է կազմում։ Լինելու է մի մասը, եւ այդ իմ ասածի դրամաբանության մեջ է, եթե անկեղծ ասեմ, եւ ապագայում շատ հնարավոր է նման զարգացումներ լինեն, ասենք 3-4-5 տարի հետո, մենք տեսնում ենք, որ մի հետաքրքիր փոքրիկ քաղաք է ձևավորվում այստեղ, բժշկական քաղաք, ռուսերեն ասած մեդիցինսկի գարադոկ, եւ դա շատ ճիշտ է, որ բոլորը իրար հետ են, եւ լինեն նույնիսկ մի իրավաբանական անձ, որտեղ մի իրավաբանական անձով մի քանի հարցարուցվում, մենակ գնումների դեպքում դու կարող ես ավելի այժմ գնումը, որտեղ միանգամից շատ է սահում ամեն ինչ, մի հաշվապահես պահում, մի տնօրենես պահում, մի կնտեսվարես պահում, մի գնումների մասն, այդ ամեն ինչը թվում է, թե ընդամենը բան են, հաստիքներ են, բայց որ տարվա վերջում գումարումս կարող է պարզի, որ տարվա վերջում 30 միլիոն դրամ էկոնոմիա է սա, իսկ այդ 30 միլիոն դրամով կարելի է առնել մի նոր սոնոգրաֆիկ ապարատ, որը շատ կարևոր է բուժողության համար։ Իհարկե մենք դեռ իրավաբանական անձերի մասին չենք խոսում, բայց առնվազն շենքի եւ այդ հզորությունների զարգացումը պետք է լիներ արդեն գործող որևէ բուժհաստատության կազմում, ինչը որոշվել է քննարկումներից հետո, որ պետք է լինի Գյումրու մորեմանկան ավստրիական հիվանդանոց։ Շնորհակալ, իսկ ֆինանսավորումը հստակ է։ Ինչ միջոցներով է լինելու, Սերմակեշը ինքն է տալիս, թե ինչ-որ հիմնադրամ։ Այո, շինարարությունը Վարդան Սերմակեշի կողմից, եթե չեմ սխալվում, հիմնադրված կամ հիմնադրվելիք հիմնադրամի միջոցով է, կամ ուղղակի իրենց միջոցներից, մենք այդ մասի մեջ չենք խորանում, որովհետև մեր գործը չի, մեր գործը ճիշտ նախագիծ ունենալն է շենքի, որ հարմար լինի, ճիշտ մահճակալային քանակ ունենալն է, եւ տեղակայում եւ կապ արդեն գործող ծառայությունների հետ։ Վստահություն կա ծրագրի նկատմամբ, որովհետեւ նույն այս գործարանի անունը Գյումրիում կապվում է Սասեքս ընկերության հետ, որը շատ կարևոր է, այնքան վստահություն կա, որ
մենք կարծես թե իրանց ձեռքը, իրանք մեր ձեռքը, մենք իրանց ձեռքը բռնած զուգահեռ ենք քայլում, մենք չենք սպասում, որ իրանք ինչ-որ բան անեն, մենք էլ ասենք շնորհակալություն։ Դա համատեղ ճանապարհ է, հենց այսօր է նախագծողին հրավիրել էինք այստեղ, որպեսզի տեսնենք ուր է հասել մեր իմ տեղականներից մեկը, անմիջականորեն ղեկավարում է այդ գործընթացը, եւ մենք քայլ ամեն շաբաթ տեղեկանում, թե ինչ արվել, թե ինչ-որ մի պահից որևէ անց այդ process-ից դուրս գա, մենք կորոշենք ինչ անել, բայց ամեն դեպքում մինչև հիմա ամեն ինչ գնում է ճիշտ ուղղությամբ։